Ինչ տվեց հայկական կողմին Սարգսյան-Պուտին-Ալիև երկկողմ հանդիպումը։ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների Պետերբուրգյան հանդիպումն ըստ քաղաքագետների Վիեննայում մայիսին կայացած հանդիպման տրամաբանական շարունակություններ եւ միտված էր Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման բանակցային գործընթացի վերսկսման նախապատրաստմանը։ Եվ Վիեննայի եւ Պետերբուրգի հանդիպումներն ամրագրեցին շփման գծում ԵԱՀԿ դիտորդների թվի ավելացման եւ միջադեպերի հետաքննությունների մեխանիզմների ներդրման անհրաժեշտությունը։ Պետերբուրգում փոքր քայլ արվել, բայց ճիշտ ուղղությամբ համարում է Արևելագիտության ինստիտուտի տնօրենը։ Հիմա 6 դիտորդ կա, պետք է ավելացվի թիվը, բայց անորոշ է, թե ինչ մեխանիզմներ են գործելու ավելացնելու հետ կապված, ինչ կանով է ավելացվելու, ֆինանսավորումը ինչպես է լինելու։ Չպետք է մոռանալ, որ Ադրբեջանի նման անկանխատեսելի երկրի հետ գործ ունենք, որն ամեն կերպ փորձում է վիժեցնել խաղաղ կարգավորման գործընթացը, նկատում է Ռուբեն Սաֆրաստյանը։ Բաքուն երբեք էլի ԱՏՄ-ին չի ընդհամաքսի համոզված է քաղաքագետը, բայց պարբերաբար կփորձի խաղարկել այդ հարցը որոշ շահաբաժիններ կորզելու պատրանքով։ Ասացի ու արացի համատեքստում ակնկալիքներն այդ երկրից մեծ չեն։ Շատ դժվար է ակնկալել, հույս ունենալ, որ Ալիևը չի շարունակի, Ադրբեջանը չի շարունակի իր քաղաքականությունը, որի նպատակն է վիժեցնել խաղաղ գործընթացը։ Բայց մի փոքր պես հույս կա, տեսնենք ինչ ընթացք ունենա հետագա խաղաղ գործընթացը։ Թե երկկողմ, թե երկկողմ հանդիպումների ընթացքում նախագահ Պուտինը խուսափել է Ղարաբաղի հակամարտության թեմայով հրապարակային գնահատական հնչեցնել։ Քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանն է արձանագրում, ավելացնելով հանդիպումներին հաջորդեց Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հայտարարությունը, որտեղ խոսքն առավելապես շփման գծում անվտանգության մակարդակի բարձրացման մասին էր։ Այս հանդիպումների հիմնական նպատակը բանակցային գործընթացի նախապատրաստելն է, այսինքն աշխատանքներ են տարվում այդ բանակցային գործընթացը վերսկսելու ուղղությամբ։ Որ լսարանի համար էր Ալիևը Պուտինի հետ հանդիպմանը կրկնել, թե հայկական զորքերը պետք է դուրս բերվեն ադրբեջանական տարածքներից։ Քաղաքագետը դժվարացավ պատասխանել, բայց արձանագրեց, որ այդ հայտարարություններն այս հանդիպման ավարտին ընդունված հայտարարության վրա ազդեցություն չեն ունեցել։ Դաշնակցության քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավարն էլ Պետերբուրգյան այս հանդիպումը դրական է գնահատում, բայց անվտանգության մեխանիզմների հաստատման զինադադարի կայունացման դեպքում էլ Կիրոմանոյանը մտահոգություն ունի։ Հարցի կարգավորման բանակցությունները, որը սկսվեն, կարծում եմ Հայաստանի վրա, հայկական կողմի վրա, ներառյալ Ղարաբաղի վրա ճնշումները կմեծանան միջազգային շրջանակների, այս դեպքում Մինսկի խմբի համանախագահորների կողմից։ Մադրիդյան սկզբունքներ կոչված ինչ-որ փոփոխություններով վերջը, որ ներկայացվել է կողմերին, հասկացում էր որպես փաթեթային լուծում, կարծես դա արդեն կարող է փոխվել և դառնալ ոչ թե պատետային լուծում, այլ հանգրվանային լուծում, ինչը մեր շահերից չի փոխում։ Պետերբուրգում նախագահների հանդիպմանը զուգահեռ Ադրբեջանում անցկացվող լայնամասշտաբ զորավարժություններն էլ ըստ քաղաքագետների խաղաղ կարգավորման բանակցային գործընթացը վիժեցնելու այդ երկրի նոր մարտավարությունն է։ Իսկ ապրիլյան քառորյա պատերազմը վերստին հաստատեց, որ զինադադարը շատ փխրուն է, Մինսկի խմբում էլ այս համոզմունքը հաստատագրվել է։ Հետևաբար առաջինը հենց անվտանգության մեխանիզմների ամրապնդումը, զինադադարի պահպանման հարցն է առաջնագծում։ Սիանուշ Մրադյան, Հակոբ Թումանյան, Առաջին ալիք։